5 մթերք, որոնք ժամը 18-ից հետո օգտագործելն իսկապես վնասակար է։ Ինձ իր ծնծնած կոմը ներկայացրել է 5 մթերք, որոնք ժամը 18-ից հետո օգտագործելն իսկապես վնասակար է։ Հեղուկ։ Երեկոյան օգտագործվող հեղուկի մեծ մասն այդ ուծվածության պատճառ է դառնում։ Այդ պատճառով հարկավոր չէ վախենալ, եթե առավոտյան աչքերի տակ այդ ուծներ նկատեք։ Հիշեք, որ քնելուց առաջ հեղուկ եք օգտագործել։ Դիետոլոգները խորհուրդ են տալիս երեկոյան ժամերին խուսափել հեղուկի օգտագործումից։ Բացառություն է կազմում կանաչ թեյը, որը հրաշալի միզամուղ է։ Ալկոհոլ։ Ալկոհոլը երիկամների գլխավոր թշնամին է։ Եթե երեկոյան խնջույքն ուղեկցվել է նաև աղի և յուղոտ մթերքի օգտագործմամբ, ապա երիկամների վրա ճնշումը չափազանց մեծ կլինի։ Իհարկե, սա չի նշանակում, որ հարկավոր է առհասարակ հրաժարվել ալկոհոլի օգտագործումից։ Պարզապես խուսափեք դրանից քնելուց 2 ժամ առաջ։ Չեկերտավոր արագ ածխաջրեր, ալյուրից պատրաստված մթերք և քաղցրավենիք։ Սրանք արագ հյուրացվող ածխաջրեր են։ Երեկոյան ժամերին օգտագործելով օրգանիզմը ծանրաբեռնում է մեռած ծանրությամբ։ Այս մթերքի պարբերական օգտագործումն ու շրամի կարող է հանգեցնել նաև փորկապության։ Աղի մթերք։ Աղը խոչընդոտում է օրգանիզմից հեղուկի դուրսբերմանը։ Այդ պատճառով էլ երեկոյան ժամերին աղի մթերքի օգտագործումը մեծացնում է այտուցների առաջացման հավանականությունը։ Յուղոտ մթերք։ Յուղոտ մթերքը վերամշակելու համար օրգանիզմին երկար ժամանակ է հարկավոր։ Եթե երեկոյան ժամի յուղոտ մթերք օգտագործեք, օրգանիզմն ամբողջ գիշեր կտանջվի այն յուրացնելու համար։